Աննա Դովլաթյանն ու Դավիթ Աղաջանյանը հայկական շոու-բիզնեսի ամենաներդաշնակ ու գեղեցիկ զույգերից են։ 2020 թվականին ընտանիքը համալրվեց ու ծնվեց նրանց դուստրը Կարինան։ Աննան պարբերաբար իր սոցցանցերում ընտանեկան լուսանկարներ է հրապարակում։ Երեք նախագահը հրապարակից հոլովակներ է հրապարակել, ցույց տալով ինչ լավ ժամանակ են անցկացնում միասին։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։